Ուիթքոֆը մի քանի անգամ կարծես թե ապացուցել է իր հմտությունները բանակցելու, առաջին հայացքից ինքը բիզնեսմեն, բայց կարծես թե այդ հմտություններին բավականին լավ տիրապետում է, նյութին բավականին լավ տիրապետում է եւ վերջնարդյունքները ունեն դրական որոշակի այսպես ելքեր, ինչը որոշակի նաև հույս է տալիս, որ այս բանակցությունները եթե շարունակական լինեն, հնարավոր է, որ ինչ որ ընդհանուր եզրեր, ինչ որ ընդհանուր եզրակացությունների փորձեն գալ, հակառակ պարագայում նորից եմ կրկնում, բավականին աղետաբեր կլինի այս անգամվա հարձակումը, որովհետև կարծես Իրանն էլ չի ընկրկում եւ իրենք էլ հոգեվոր առաջնորդի շուրթերով հնչեցրել են, որ իրենք շատ ամուր են կանգնած լինելու եւ իրենց կայացրած որոշումներն էլ վերջնական են լինելու։ Սա իսկապես լուրջ սպառնալիք կարող է հանդիսանալ արդեն տարածաշրջանի, մեծ տարածաշրջանի իմաստով։